karof parayın hünçün meyner kommek nar kez tankis neri orbanını virvat mico tarumu alma bilim ardı Tigran Meteyanvan razmamardakan hatuk vajaranum. 22 տարի առաջ 1922 թվականի հոկտեմբերի 8-ին ստեղծվեց մեր բանակի տանկային ստորաբաժանումը, ինչը կարևոր դերակատարումներից մեկն էր հայոց բանակի կազմավորման գործում եւ Արցախի գոյամարտում։ Միջոցառմանը ներկային Տիգրան Մեծի ռազմաուսումնական վարժարանի փոխտնօրեն Վաղինակ Բաղդասարյանը, վարժարանի ուսումնական մասով փոխտնօրեն Գևորգ Խաչատրյանը, վարժարանի կազմակերպիչ Ժանա Աբրահամյանը, 5-րդ դպրոցի պատանի երկրապահներ եւ վարժարանի սաներ։ Ռուսաստանի Դաշնությունում ամիսներ առաջ կայացած տանկային բիատլոն միջազգային մրցույթներում աշխարհի 12 երկրներից մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 18-ից 20 տարեկան զինծառայողներ, որոնց թվում էին նաև Տիգրան Մետի անվան ռազմամարզական վարժարանի սաները, ովքեր ծառայություն էին անցկացնում հայոց բանակում։ Եթե պետությունը ուզում է կայանալ, պետք է ունենա հզոր և մարդունակ բանակ, ընդգծում է կազմակերպիչ Ժանա Աբրահամյանը։ Դա էլ եմ ասում, այստեղ խոսքերն ենքան փոքր են նկարագրելու նրանց առած գործողությունները, դուք եթե մտածում եք, նշեցին այստեղ, որ բոլորը եղել են 35-ից 40 տարեկան, իսկ մեր ընդամենը 20 տարեկան զինվորները բառացիորեն հաղթեցին և ասեցին, որ մենք կան կլինենք ու լինելու ենք։ Ու ասեմ նշեմ, որ դուք ճիշտ նշեցիք, այստեղ նրանց տանկիստների մեծամասնությունը, որ մասնակցեցին այդ մրցույթին, դուրս են եկել մեր ռազմական վարժարանից, այստեղ սովորել են։ Որպեսի ասուա չէ նրանց գլխին լինի այդ ոգևորությունը, այդ մարտական այդ կոչը, կոչումը իրանց համար դառնա առաջնահերթ եւ ոգևորի մնացածներին, որ հավատացած եմ այդպես էլ պետք է լինի։ Տոնի արդիվ շնորհավորանքի բարեմաղթանքի խոսքով էt նաեւ վարժանի փոխտնօրեն Վաղինակ Աբրահամյանը։ Ուզում եմ շնորհավորել մեր զինված ուժերին, մեր բոլոր տանկիստերին։ Ինչու՞ միայն տանկիստերին։ Ես ուզենայի շնորհավորել մեր զինված ուժերի Գլխավոր գերագույն հրամանատարին, պաշտպանության նախարարին և ողջ անձնակազմին։ Այսօր մեր երեխաներից ոմանք նույնպես ծառայում են զինված ուժերում։ Ես ցանկանում եմ ամենակարևորը մեր երեխաներին անխուսափ ծառայություն, առողջություն։ Թող ամեն մի ծնող ոնց ուղարկել է իր զավակին, առողջ, փառավոր նորից նույն ձևով հետ ընդունի։ Ամենակարևորը դա է։ Գիտենք, որ այսօր ճշնամին դիվերսիաներ է կազմակերպում Եվ այլն, բայց մենք ցանկանում ենք միայն ու միայն, որ մեր զավակները առողջ ու երջանիկ վերադառնան ընտանիքներ։ Միջոցառման ընթացքում ոգեշնչպարային և երաժշտական կատարումներով հանդես էին գալիս վարժանի սաները, ովքեր մասնակցելով հայ ասպետ ինտելեկտուալ խաղին անցել են եզրափակիչ փուլ։